Շնորհակալեմ։ Ինչ վերաբերում է Հայաստան-Թուրքիա երկխոսությանը, պետք է ասեմ, որ մենք ուրախ ենք լսել Թուրքիայի բարձրագույն ներկայացուցիչների, բարձրագույն իշխանության կողմից հայտարարություններ այն մասին, որ իրենք պատրաստվում են և պատրաստ են կարգավորել և դիվանագիտական հարաբերություններ հաստատել Հայաստանի Հանրապետության հետ և բացել Հայաստան-Թուրքիա սահմանը, սա ողջունելի է։ Մյուս կողմից մենք տեսնում ենք մոտեցումների տարբերություններ այն առումով, որ թեև Թուրքիան շարունակաբար հայտարարում է, որ այս գործընթացը կարգավորման պետք է տեղի ունենա առանց որևէ նախապայմանի, այնուամենայնիվ մենք պարբերաբար կապ ենք տեսնում Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի և Հայաստան-Ադրբեջան գործընթացների միջև, կապ, որը Թուրքիան է, թե Թուրքիայի իշխանության ներկայացուցիչներն են փորձում գտնել կամ ընդգծում են յուրաքանչյուր առիթով, մենք չենք կարծում, որ սա կարուսովական է։ Կան որոշակի տարբերություններ նաև այն առումով, որ մենք տարբեր պատկերացումներ ունենք տեմպի մասին, այնուամենայնիվ կրկին ընդգծում եմ, ողջունելի է լսել Թուրքիայից հայտարարություններ այն մասին, որ իրենք պատրաստվում են բացել Հայաստանի հետ փակված սահմանը։ Ինչ վերաբերում է Հայաստան-Ադրբեջան գործընթացին, ապա ինչպես պարոն Լավրովը նկատեց, կան մի քանի ուղղություններ, որոնցով բանակցությունները ընթանում են, անշուշտ բազմաթիվ հարցերում պատկերացումները չեն համընկնում, բայց բանակցությունները հենց այդքանով էլ բանակցությունն, որ այդ չհամընկնող կետերի շուրջ փորձեն ընդհանուր եզրեր գտնել փող զիջումների տարբերակով։ Մենք հավատում ենք խաղաղության գործընթացին, մենք կարծում ենք, որ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման մեջ հնարավոր չէ չանգադառնալ Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, չհասցեագրել և քաղաքական կարգավորում չտալ այդ հակամարտությանը, և նաև հավատացած ենք, որ այդ բանակցությունը պետք է տեղի ունենա ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում, սա է այն միջազգային ձևաչափը, որը ստեղծվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը խաղաղ քաղաքական կարգավորում գտնելու նպատակով։ Բանակցությունները ընթանում են, ինչպես Սերգեյ Վիկտորովիչը ասաց, դելիմիտացիայի, սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով, ըստ էության բանակցություններ ասել թերևս գուցե փոքրինչ չափազանցված է այս փուլի համար, բայց սկիզբը դրված է, մեկնարկ կտրված է այս գործընթացի, տեղի ունեցել առաջին հանդիպումը, ինչպես մենք նշեցինք, երկրորդ հանդիպումը հանձնաժողովների կլինի Մոսկվայում։ Նաև որոշակի դրական տեղաշարժ ենք տեսնում տարածաշրջանային տնտեսական առևտրային ենթակառուցվածքների ապաշրջափակման առումով, անշուշտ ասել, որ կա լիարժեք պատկերացում սխալ կլինի, բայց նաև ուզում եմ ասել, որ կա դրական տեղաշարժ, և այստեղ պետք է անպայմանորեն ընդգծեմ, որ հայ ռազմագերիների և այլ պահվող անձանց շարունակական ազատ չարցակելը Բաքվի կողմից, ինչպես նաև մշակութային հուշարձանների նկատմամբ ոտնձգությունները, ինչպես նաև ընդհանուր առմամբ հակահայկական ռետորաբանությունը և սադրիչ գործողությունները, որ մենք տեսնում ենք Բաքվից, միայն խանգարում են այս գործընթացներին, և առիթ օգտագործելով ուզում եմ ևս մեկ անգամ և Բաքվի և մեր միջազգային գործընկերների ուշադրություն հրավիրել այս հարցերի վրա։